Մոգալկե Սոկար ջորջիա գազիա ճարաս մոմսախուրաբիտ ուգմակոպիլու, ամելիքի շույլիս կուչիս ասատ անումերշիմ ծխովրեպլեպս բունաբրվի այրի դաբալիցնայ վիտմի է ծոդեպատ։ Շետագատ ծխլիս գամատ պոբելզը մակսիմալուրի Բունաբրևի այրիս դաբալից նավիս գամը չիրս գամը թպովլեպիս չարտված, սոգար ջորջիա գազիա ճարաս մենինչ վեջի գան, մարդ ավենրոմ դազիանը բուլիա միլ սադենիս էրթերթի ձետալի դա մաս տեխնիկոստեպի թխիս բոլոնդշի է կտ Սնեղա առադիս, չխլիս գամատովերս դու չարտավ գադիս, որմուս գրադուս է, ուզաց խրամետ է, խամիսա, իվելի, որիս մեր է, սատիս եկսանդի, կիա Սնեղա, մեր է, ուկե, ռոգոց խետավ, թա տեմպերատուրա, չխլիս տեմպերատուրադիս, Միտոն մոգվարդեպա, մոգվարդեպա դա ովել մեոր է դղես տարեք առավի տարիշ է դեկ առատ։ Կուպի գասուլի ադգիլզ է, որիսաց կանլովաշի աղնիշնուլի տեկնիկուլի խարոզի գամոսոր դեպա, դա նորմալ ու ստավելուր գազմումարագեպա, ադգիլզ է միսուլիչ կուպի կադացխոյց մողթենց հիագիրեմս։